Շարունակվում են մայր տաճարի վերանորոգման աշխատանքները։ Ամրակայումը գրեթե ամբողջությամբ ավարտվել է։ Ներկա պահին ճարտարապետ շինարարները զբաղված են ապամոնտաժված զանգաշտարակների վերաշարման և դրա հետ կապված այլ աշխատանքներով։ Վատթարագույն վիճակում հարավային և գլխավոր արևմտյան զանգակատներն են։ Երկրաշարժից և բնական այլ երևույթներից առաջացած ուղահայաց ճաքերով, խոնավության հետևանքով առաջացած կոռոզիայով։ Դրա պատճառը կերամիկական տարբեր կենցաղային իրերն են։ Միջնադարյան ճարտարապետության մեջ ընդունված էր դատարկություն և թեթևություն ստեղծելու նպատակով կառույցի ներսում կերամիկական ուժ կուլաներ շարել։ Այս պարագայում դրանց օգտագործումը չարաշահվել է, առաջացնելով մի շարք վթարային հետևանքներ։ Հանդիպեցին մի աննախադեպ երևույթի զանգակատան վեղարի պարագայում, որ ամբողջ ծավալը կարելի ասել մոտավորապես աչքի կնահատմամբ երևի թե չչափազանցնեմ 80%-ը ուրեմն զբաղեցրած էր, դուք տեսաք, կերամիկական տարբեր ծավալի, տարբեր ձևի, տարբեր չափերի, տարբեր որակի կենցաղային ուրեմն իրերով, այսինքն գեր օդային տարածք էր ստեղծվել, գեր թեթևացվել էր ուրեմն վեղարի տարածությունը, առանց չափազանցնելու ասեմ, որ ապամոնտաժված ծածկասալերի մոտ 70%-ը ուրեմն հետևի մասերով չոր հպվում էին կերամիկական այս կուժուկուլաներին, որը բերել էր իր բացասական հետևանքները, այսինքն երբ որ այնտեղ շաղախային զանգված չունեինք ծածկասալերի հետևի մասում և կարաններն էլ ժամանակի ընթացքում բացվել էին, անձրևաջերերը, ձնհալոցի ջերերը անարգել թափանցել են ներսը և այնտեղ լինելով օդային մեծ ուրեմն գրպաններ, տարածքներ, այնտեղ խոնավությունների անընդհատ կուտակումներ եղել։ Կավե կահ կարասիների կեսից ավելին արդեն դուրս են բերվել կառույցից։ Հիմա աշխատակիցները խորոչները մաքրում և ամրացնում են։ Այս կավե անոթները մի ամբողջ կենցաղային մշակույթի մասին են վկայում, որոնք դեռևս մանրակրկիտ ուսումնասիրվեն հնեաբանների կողմից։ Այստեղ կան ուրեմն 1 մետր 20 սանտիմետր բարձրության և 70 սանտիմետր լայնքով տրամագծով կարասներից, մինչև ամենափոքրը մի քանի սանտիմետր տարբեր ծավալներ ունեցող կերամիկական իրեր։ Իրանք մեկ խնդիր են լուծել, թեթևացման խնդիրը, այսինքն իրանց ծավալով ստեղծել օդային ուրեմն ծավալներ, որը թեթևացնում է կոնստրուկցիան, որը բերում է նաև աշխատանքների հեշտացման, դյուրինացման, այսինքն պատկերացրեք այդքան կահ կարասի փոխարեն, եթե ասենք կրաշաղախի զանգված կամ քարախիբարներ բարձրացվել վերև, դա ահռելի աշխատանք էր։ Քանակային առումով կավե կարասները շատ են, դրանց մի մասը, առավել լավ պահպանվածները, նորից կօգտագործվեն շինարարության մեջ, դարձյալ նույն նպատակով։ Մի մասն էլ համապատասխան մակնշմամբ թանգարանային ցուցադրության կներկայացվեն։ Իդեպ, կարասների մի մասը, երբ ժամանակին կիրառվել են շինարարության մեջ, արդեն մասնակի վնասված են եղել, իսկ նորերը հում չթրծված կավից են պատրաստվել։ Վերաբերվում է թարմ պատրաստվածներին, ունենք նմուշներ, որոնք պարզ երևում է, որ ինքը նույնիսկ թրծված չի եղել, այսինքն կավը փափուկ վիճակում, չորացրած վիճակում տեղադրվել է ուրեմն շաղախի մեջ և այդ աշխատանքային պրոցեսի ընթացքում ինքը ենթարկվել է շատ սահուն դեֆորմացիաների։ Նոյեմբերի 5-ի դրությամբ վարպետները զբաղված են նաև զանգաշտարակի վրա խաչի տեղադրումով, նախնական ֆիքսումից հետո այն կամրացվի համապատասխան լցանյութով և ավարտում տեսքի կբերվի հարավային զանգաշտարակը։ Կվերատեղադրվի նույն 17-րդ դարում ամրացված բրոնզաձույլ խաչը, որը ապամոնտաժվել էր զանգաշտարակի վերանորոգման ժամանակ։ Խաչերի հետ կապված ոչ միայն այս խաչերի, այլ ընդհանրապես խաչերի հետ կապված խնդիրը ինչն է, որ երբ որ խաչերի ստորին հատվածը, ձողը իրականացված է լինում սև մետաղից, ժամանակի ընթացքում, ու կոնկրետ դեպքում արդեն մոտ 350 տարի էր անցել, այդ սև մետաղը ենթարկվում է կոռոզիայի և բացի այն, որ ինքն է փչանում և վտանգի տակ է առնում խաչի գոյությունը, նաև ինքը կոռոզիայից ընդարձակվելով վնասում և խիստ քայքայում է նաև քարաշարվածքը սալերի, վեղարի,
նույն երևույթը ունենք այստեղ 3 զանգաշտարակների վրա։ Այդ իմաստով փոփոխությունը եղել այն, որ քայքայված փոչը, խաչի ծողը, որը իր ծավալով մտնում է ուրեմն վեղարի զանգվածի մեջ, փոխարինվել է չժանգոտվող մետաղական կոնստրուկցիայով, փոփոխությունը միայն սա է։ Ինչպես նորոգման ամբողջ ընթացքում, այնպես էլ հիմա ավարտին մոտ, տաճարը չդադարեց մեկը մյուսից անսպասելի անակնկալներ մատուցել ճարտարապետներին, որոնց օպտիմալ եւ լավագույն լուծումը գտնելու նպատակով էլ երկարում էին ընթացիկ աշխատանքները։ Հերթական անակնկալը տաճարի 4 անկյուններում 17-րդ դարում կառուցված աղյուսաշար կեղծ առաստաղներն էին, որոնց հետևում գտնվող գլանաձև քարից խաչվող թաղերից երկուսը գրեթե վթարային վիճակում էին։ Հիմա այս հարցը քննարկման փուլում են կոնստրուկտոր հեղինակի կողմից կան մի քանի տարբերակներ, առաջարկներ ամրակայման։ Քննարկվել են նաև այլ, ուրեմն, լենդլայնված մասնագիտական շրջանակներում պետք է մոտ ապակայում կազմակերպի դարձյալ քննարկումներ ավելի ընդլայնված, ուրեմն, մասնագիտական շրջանակներով եւ ընտրվի ամենա եւ դյուրին եւ օպտիմալ ամրակայման տարբերակը, չվնասելով նաև, ուրեմն, հարազատ մնալով ռեստավրացիոն օրենքներին, չվնասելով պահպանված այդ հին թաղերը, որոնցից մեկը հատկապես հյուսիսարևմտյանը շատ օրիգինալ հետաքրքիր լուծում ունի եւ դա տաճարի շերտագրության, իր ձևաստեղծման պատմության մեջ առանձնագի դեր ունի։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Иммеритинского царя Соломона, который потом уже еще раз подтвержден царем Давидом II Арчиловичем. Վրացի գիտնականները հաստատում են Իմերեթի Սողոմոն եւ Վրաստանի Հերակլ թագավորների նաեւ մի իշխանադստեր ստորագրությունն ու կնիքներն են։ Հայաստանի սահմաններից կաթոլիկ միսիոներներին արտաքսելու գրությունը, ազնվական Փիրալովի եւ Մկրտիչ քահանայի հայկական ցակման տեղեկանքը, հրակալարքայի հրովարտակը, արխիվային փաստաթղթերի բաժնում են ցուցադրված։ Մատենադարանի վրացական ձեռագրերի գոհարը հիմնական ցուցադրությունում է հին վրացերեն լեզվով 13-րդ դարի ավետ Տարանը Վասկեն առաջին կաթողիկոսն է նվիրել Մատենադարանին վրացերեն երկու այլ վնասված ձեռագրերի հետ։ Հիմնականում ուշ միջնադարի 4 տասնյակից ավելի ձեռագիր ունեցող հավաքածուն այսուհետ բաց կլինի վրացի գիտնականների եւ վրացագետների համար։ Թե դրանցից ո՞րն է ավելի կամ պակաս ուշագրավ, իրականում ցույց կտա մանրամասն հետազոտությունը։ Շատ բան սկսվում է նրանից հետո, երբ որ հրատարակվում է ամբողջական ձեռագրացուցակը, դա շատ կարևոր է որևէ ձեռագրատան, որևէ, ուրեմն, հավաքածուի համար։ Եվ ահա հիմա ընթացքի մեջ են Մատենադարանում պահվող վրացերեն ձեռագրերի, ձեռագրացուցակի աշխատանքները, որին մասնակցում են 3 անվանի մասնագետներ, ֆրանսիացի եւ վրացի մասնագետներ։ Մաշտոցյան Մատենադարանի եւ Վրաստանի Կեկելիձեի անվան ձեռագրերի ազգային կենտրոնի միջև շփումները պաշտոնական բնույթ ձեռք բերեցին։ Ստորագրվեց համագործակցության հուշագիր, այն կնպաստի հարաբերությունների զարգացմանը, հնարավորություն կտա համատեղ ծրագրեր իրականացնել, մասնագետներ փոխանակել եւ վերապատրաստել, ուսումնասիրություններ, հրատարակություններ, ցուցահանդեսներ նախաձեռնել։ Ի տարբերություն Հայաստանում գտնվող վրացերեն ձեռագրերի, Թբիլիսիում հայկական ձեռագրերի հավաքածուն մեծ է, 300-ից ավելի։ Они в прекрасном состоянии. Сейчас эти армянские рукописи работают. Հայկական ձեռագրերը շատ լավ վիճակում են։ Մեզ մոտ 3 հայագետ է աշխատում ակադեմիկոս Ալեքսիձեի ղեկավարությամբ։ Նա շատ հայտնի հայագետ է, նաև ալբանագետ ու վրացագետ։ Դրանց մի մասը վերջերս վերականգնվել է։ Հայ գիտնականներին սպասող հայկական ձեռագրերի մեր հավաքածուն շատ հետաքրքիր է, հուսով եմ մեր հուշագիրը հենց դրան կնպաստի, որ մեր գիտնականները ձեզ մոտ աշխատեն պահոցներում, վրացական ձեռագրերը ցուցակագրեն, իսկ ձեր գիտնականներին մենք կսպասենք որ կան ու հայոց պատմության համար շատ կարևոր հայկական ձեռագրերը ուսումնասիրեն։
Ձեռագիր ժառանգության արժևորումը կարևոր է մեր երկրներում, դրանով նման ենք, նշեց Զազա Աբաշիձեն։ Աշխարում քիչ են ձեռագրերի ուսումնասիրության պրոֆիլային կենտրոնները։ Գիտահետազոտական երկու ինստիտուտների միջև կապեր եղել են, հուշագիր և պաշտոնական համագործակցում ոչ։ Մինչդեռ Թբիլիսիում պահվող հայկական ձեռագրերի հավաքածուն ամենախոշորներից է աշխարում։ Դրա մասն է կազմում հայկական ավետարանների հավաքածուն, որ թվագրվում է 13-ից 18-րդ դարեր։ Մեզ մոտ պահպանված է այնպիսի ձեռագրեր, որտեղ դերը օգտագործված չէ հրատարակությունների մեջ, օրինակ ասողիկի պատմությունը հրատարակվել է, գիտեք, որ գիտական հրատարակություն գոյություն ունի, բայց մեր ձեռագրերը օգտագործված չէ այս հրատարակության մեջ։ Պատրաստվել են որոշ նկարագրություններ, որոշ աշխատանքներ արվել են, բայց չեն հրատարակվել, կիսատ են մնացել։ Հիմա մենք պիտի մեր մասնագետները, առաջի հերթին Մատենադարանի ձեռագրագետները այդ գործով զբաղվեն, և փոխադարձաբար մեր միջև նաև համաձայնություն կա, որ ասենք այս Երևանի դեպքում մենք ենք հրատարակում, այնտեղ իրենք են հրատարակում։ Հուշագրի ստորագրումից հետո Զազա Աբաշիձեն և Վահան Տերղևոնդյանը միմյանց նվիրեցին ձեռագրերի ուսումնասիրման հայկական ու վրացական կենտրոնների գիտական հրատարակություններ։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։Հայաստանի ազգային գրադարանի անձեռնմխելի գրականության բաժին նորերս համալրվել է 1839 թվականին Շուշիում հրատարակված Համարոտ Հայկազյան քերականություն գրքով, այն ձեռք է բերվել էլեկտրոնային աճուրդից, մինչ այս մեկ օրինակ միայն Մաշտոցյան Մատենադարանն ուներ։ Գրաբար դասագիրք է, որտեղ հայոց լեզվի քերականությունն է շատ մատչելի ներկայացված, հրատարակել է Խաչատուր քահանա Տեր Հովնանյանց Շամշատինեցին, հեղինակը սակայն առաջաբանում նշում է նաև, որ այս գիրքը Միքայել Վարդապետ Չամչյանի Հայկազյան քերականության համառոտությունն է։ Բանն այն է, որ Միքայել Չամչյանն իր քերականություն Հայկազյան լեզվի գիրքը 1779 թվականին է տպագրել Վենետիկում, և հենց տպագրման օրվանից այնքան մեծ պահանջարկ է ունեցել թե արևելահայ և թե արևմտահայ կրթահամակարգում, որ հետագայում համառոտագրել է իր քերականությունը դպրոցականների համար ու 1801 թվականին Վենետիկում վերահրատարակել։ Այնուհետև 1801-ից 1859 թվականներին դասագիրքը վերահրատարակվել է ավելի քան 15 անգամ։ Այս օրինակն այդ նույն գրքի վերահրատարակություններից է, արժեքավոր է հատկապես Շուշիում տպագրված լինելու հանգամանքով, իսկ Հայաստանում հայկական երկրորդ տպարանը Շուշիում է գործել 1827 թվականից։ Շուշիում տպագրված գրքերը սփռված են ամբողջ աշխարհում, մենք ունենք բազմաթիվ տեղեկություններ այդ գրքերի մասին, սակայն շատ գրքեր փաստացի մենք չենք կարողանում ձեռք բերել կամ տեսնել։ Նրանք, ովքեր զբաղվում են Շուշիի տպագրության պատմությամբ, կարծում եմ կհետաքրքրվեն այս գրքով, քանի որ այն տալիս է լավագույն հնարավորությունը ուսումնասիրելու և տպագրական արվեստը, և տպարանի գործունեությունը, և մնացած առանձնահատկությունները։ Դասագիրքը ձեռք բերելուց անմիջապես հետո ազգային գրադարանի տպագիր արտադրանքի վերականգնման բաժնի աշխատակիցներին է հանձնվել։ Մասնագետները մի քանի օրում հատուկ նյութերով ախտահանել ու բուժել են գիրքը, ապա անձեռնմխելի գրականության բաժնին հանձնել։ Նմանատիպ գրքերը շատ կարևոր են նաև, որպեսզի մենք պատկերացում կազմենք այդ շրջանում մեր կրթական համակարգը ինչպես է գործել, գործընթացի մասին, ինչեր են դասավանդել մեր դպրոցներում, ինչ են սովորել մեր մանուկները, և դա շատ օգնում է նաև այսօր, կօգնի նաև այսօրվա մեր կրթական գործը ճիշտ կազմակերպելու համար։ Իդեպ Հայաստանի ազգային գրադարանն արդեն թվայնացրել է մինչև 1850 թվականը եղած հայերեն բոլոր գրքերը։ Հուրախություն ուսումնասիրողների, այս գիրքը ևս արդեն ունի իր թվային տարբերակը, ճիշտ է, Մատենադարանն է թվայնացրել իր մոտ պահվող օրինակը, սակայն որևէ տարբերություն չկա, և այն արդեն ներառվել է ազգային գրադարանի հայ գիրք շտեմարանում։ Մերի Հովսեփյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։ Միացյալ Արաբական Էմիրությունները ՅՈՒՆԵՍԿՕ-ի աջակցությամբ ֆինանսավորելու է Մոսուլ քաղաքի երկու կաթոլիկ տաճարների վերականգնումը, որոնք կործանվել էին 5 տարի առաջ Իսլամական պետության Զինյալ Ահաբեկիչների կողմից։ Վերականգնելով անցյալը, Իրաքը կկարողանա ապագայում ձևավորել իբրև բաց հանդուրժող հանրություն, նախաձեռնող կողմերն անցյալ ամիս Մոսուլի հոգևոր վերածննդի վերաբերյալ համաձայնագիր են կնքել։ Այն մի մասն է կազմում անցյալ տարի Էմիրություններում մեկնարկած հանդուրժողականության տարվա ծրագրերի։
Մեկնարկից հետո արաբական երկիրը 50 միլիոն դոլարից ավելի գումար է հատկացրել Նինվեի հովտում Մոսուլի պատմական եւ հոգեվոր կոթողները վերականգնելու համար։ Մոսուլում ջիհադիստները գրեթե ամբողջությամբ ավերել են Դոմինիկյան միաբանությանը եւ Սիրիայի կաթոլիկ եկեղեցուն պատկանող վանքերը, Էմիրությունների ֆինանսավորած։ Նոր նախագիծը շուրջ 1000 աշխատատեղ կստեղծի Մոսուլում թե մուսուլմանների, թե քրիստոնյաների համար, որոնք միասին կվերականգնեն քաղաքը։ Կաթոլիկ, հրեա և մուսուլման հոգևորականները Վատիկանում ընդդեմ էվթանազիայի հռչակագիր են ստորագրել։ Էվթանազիայի և կլինիկական բոլոր տեսակի ինքնասպանությունների վերաբերյալ փաստաթուղթը նախաձեռնողները փոխանցել են Ֆրանցիսկոս Պապին։ Հեղինակները նշում են, որ Աբրահամից սերող 3 կրոնները դեմ են էվթանազիային, քանի որ այն իր ձևերով հիմնովին հակասում է մարդկային կյանքի արժևորմանը, այսինքն անընդունելի է կրոնաբարոյական չափանիշներով։ Փաստաթղթում նշվում է, որ մահամերթ մարդկանց բարոյապես կրոնական սոցիալական և իրավական առումներով աջակցությունն իրականում բժշկության ամենավիճելի և բարդ հարցերից է։ Հետևաբար ճնշումներից պետք է զերծ պահել հատկապես բուժաշխատողներին։ Հռչակագիրը խրախուսում է պալիատիվ օգնությունը մատչելի դարձնելու գաղափարը, որը հնարավոր կդարձնի կյանքից արժանավայել հեռանալու բնական ձևը։ Առաջարկվում է պարբերաբար հանրությանն իրազեկել պալիատիվ օգնության և բժշկական էթիկայի վերաբերյալ նյութերով, որպիսի հասարակությունն էլ առանց պիտակավորելու կարողանա օգտակար լինել ծանր հիվանդին և նրա կյանքի ամեն վայրկյանը շրջապատված լինի խնամքով մինչև բնական մահը։ Քաղաքական և բժշկական գործիչներին դեկլարացիան հորդորում է հավատքի հիմունքներ ուսումնասիրել, որպիսի մարդկանց օգնելու գործում կարողանան ընկալել նրանց հոգևոր կարիքները։ Աշխարհում Աստվածաշունչը դեռ չի թարգմանվել շուրջ 4000 լեզվով։ Ամբողջական Սուրբ Գիրքը թարգմանված է 700 լեզվով, եւս 1100 լեզվով կան մասնակի թարգմանություններ, 1500 լեզվով թարգմանված է Նոր Կտակարանը։ Աստվածաշնչի առանցին գրքերը, օրինակ Սաղմոսագիրքը կամ Ավետարանները, թարգմանված են 1000-ից ավելի լեզուներով։ Այնուամենայնիվ Սուրբ Գրքի թարգմանությունները տարեց տարի ավելանում են, վերջերս կատարվել են Աստվածաշնչի ամբողջական թարգմանություններ Հնդկաստանի, Քենիայի, Ուգանդայի, Բոտսվանայի, Ինդոնեզիայի լեզուներով ու բարբարներով։ Անցյալ տարի աշխարհի Աստվածաշնչային ընկերությունները 66 լեզվով թարգմանություններ են պատրաստել, դրանցով խոսում է մոտ 500 000 մարդ։ Աստվածաշնչյան թարգմանությունները ծավալուն և երկարատև գործ են։ Մասնագետները նշում են, որ դա մշակութային մեծ մարտահրավեր է։ Թարգմանիչներից մեծ ջանքեր են պահանջվում հին լեզուների հիմնային սկզբունքները պահպանելը և միաժամանակ տեքստի էությունն այնպես փոխանցելը, որ ընկալելի լինի բոլորովին այլ մշակույթի ժողովրդի համար։ Թարգմանությանը սովորաբար հետևում է ոչ պակաս աշխատատար հրատարակման փուլը, չնայած դժվարություններին քրիստոնեական Սուրբ Գիրքը աշխարհի ամենաթարգմանված գրքերից է։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։